Բարև բոլորին, բարի գալուստ Թայթու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Far Cry Primal խաղի անցումը։ Ուրեմն շարունակում ենք մեր Easy-ի mission ենք տված կատարում, անտենանք ուրիշ բաման չկա, չէ՞։ Նո, երկու mission ունենք հիմա ներկայիս դրությամբ, աղջկա mission, որը մեզ կտանի դեպի Ուդամի տարածք եւ Easy-ի։ Մտածում եմ Easy-ին անեմ։ Ոստի հարց որ դեղ, ստեղ երևի տեղափոխվենք, ինձ թվում է, դեպիս կգարնանք։ Այն մարդիկով նորին ալիքում ասեմ, որ տեսահոլովակները դուրս են գալիս ամեն օր 20:00-ին, շաբաթ, կիրակի օրերին նույնպես, այնպես որ բաժանորդագրվեք, կիսվեք ընկերների հետ ու բնականաբար ամեն օր սպասեք նոր տեսահոլովակի։ Լայք, կոմենտներ իր հերթին չեք մոռանում ու սպասում ենք ամեն օրվան։ Հետս ես չէ ապե։ Շատ դառն այն բագրը։ Ինձ առաջ ընկած այս կոմարը, այս կոմարի ոչ սպանը չա։ Ինչ պետք է անենք այս հատ բարձրը։ Մտել ենք արդեն կռավավայա ժարդվա արվի, ա սենց կկարնանք։ Ավայ տակարը դու կարող ես, Տակար դու կարող ես, Տակար մեր պերսոնաժի անունը լինի, չէ՞։ Վերնից է զանը զադանյա, որն է այդվում է մենուտը։ Որանք էր լավ չես դու։ Ա, ժրից, ժրից ին պտի ճարենք։ Ասում եմ, մինչև ժերտվա կանի, մինչև այդ սպանը իրան։ Այն է, տեսա ժերից, ժերիցին։ Գնացին դա։ Արա, տեսան, դե դավ է, լավ, եկե եկել են։ Այսա մեզ պետք։ Արեք ստե, արեք ստե, արեք ստե։ Ուրեմն, всё, շուխուրը կապել են, ո՞վ է։ Ուրա, շուխուր կապողը դու ես, արիստե։ Արիստե։ Էլ որտեից են նվագում արա։ Այս ո՞վ է, չեմ իմանում ո՞վ է, բայց արիստե, Սաղաթ եկաքստե։ Մերի նվագում են։ Հետո ո՞վ է։ Էս է ժերիցը։ Ոխ, արա, զադանը բրավալյունա։ Բայց ես գիտեի սպանիմ դրան։ Փորձենք պատի խմու, հա։ Լավ։ Լարի, հարի։ Ընդե վարանք էլ կանը։ Շատ եմ հեռնում։ Լավ, հերիք արդեն։ Տեսել, տեսան, բայց, ա, շուխուրն է, լավ։ Արիստե, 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 չենք թողում։ Չենք թողում հասնի ժերթվա կատարի։ Ահ, արա խփին։ Չհասցրինք։ Ահա լավ էլի արա խի։ Հավ ուրեմն հենց տերմ եմ իշտում եմ սրան լղկեմ։ Որ չհասցին, այդ հիմա վինջա է սպանում, գիտեք, չէ՞։ Ժերթվա է անում էլի կեղտին։ Շոգած է, լավ, ռիսկի մի անգամից վազում ենք դրան մորթ ենք։ Ստեք, չէ՞։ Որ մեկն է ժրիցը։ Այսա, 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 կեղտին մեկ։ Էլի կա՞ տես ժրից մրից, արա։ Թողանք, դաժի նվագեն։ Նվագողներն ուր են։ Այս ջարդինք։ Հանք, ինչ է սարը ուզում, այս ինչ է, ուրա, ուրա, մի ատել բտի նվագելու բամալալներս թե ես է,
Ubit Isila. Ura ich kann. Es ist du kek Isil. Es ist lang Isil. Muss man am Spitalka zu stari. Ara. Ures. Oh, es ist so kachan, jo, urten bei de. Und man hat das nur in Ari. Ari, ara. So? Hast du aber nicht Winja? Er nimmt Sartin und der Halsmasker Winja. Okay, making ke. Geh ich dir an. Ich hab's mit Tatsam. Ich hab's mit So, Okning. Grabava ist jört waren, sank es sich so in jört waren. Plus Mac. Ich bin gar nicht gar nicht schon ein Quest. Urangenum. Ich würde da auch noch tun. Ich denke, dass ich die Isil mehr sind. Nein, Isil und Dam mehr Winja. Isil ist Kaptavunen, das kann man nicht. Kränk. Kaptavunen ist Raskraskavunen, Barak Marak. Und Dam ist Jesernen, Winja ist Menken. Direkt Zeva. Und Russen ist Taratski Armen. Der Markt ganz mal durchgehen. Ich habe einen Portsman mit Zähre. Ich wollte, wenn man das Zähre läuft, bin ich Zähre. Und dann hat es nicht mehr so. Ich habe einen Krellock. Krellock Zähre. Ich habe einen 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 Krellock Zähre. Ich habe Man hat es ist beste. Was das was ich ja gar nicht. So jetzt nicht auf Bano. Es ist Simina wohl bereits die Ognini Ban. Ognini Simina. Es ist wie Zorin ein Instrument. Ich hole das so lang an. Ich muss gerade sagen, es ist Zorin ein Instrument. Habret. Winja. Winja. Das ist mein Ist das jetzt gar nicht, oder? Hast du es mir gelagert in der Rum? Ramer, ich gehe alle an, komm mit das. Sabitze Winja. Jetzt ein Kochnik. Was ist das denn? Angst, Lara. Bruder. Angst, Lara. Charles, Ria, Spanien. Absatz. Oder wach. Ja, lach. Das ist kein Arzt, wer Jogi. Oder Kelly. Kelsram Burning. Kelly, Asi. Asi, Lara. Oder Chesseran. Es ist Spitak Gazan Nerica. Dabei wird du es hier. Mein Spitak in. Tu Jörnika. Dabei ja, Hasi. Prnetzara. Oder Jogif, Jogir, Lena, ich wohnt. Wohnt auf Gokurt ist Brunne Park. Es ist Katzabatanen. Redki, Hetzer Schura. Kurriert gewollen. Da war er. Da war es ja noch nicht. Ich
Չհարա այն նրա վրա։ Հավա յասի, յասի, լասի, մա ցստուք ես։ Ես գամ հետևից այդեն օրա ռիսկին այ։ Տաղա յա նատուրի լինա։ Լուրվ կենթանների աշխարհը, հա։ Արի դե լավ։ Արի ելենք վերև։ Gazzan ay gazzan. Չես ուզում գաս արա։ Մենակ ելնեմ։ Այսի որն է, դուրուշն ավելի մոշն է։ Այսի լավ այն է։ Վերև, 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 վերև։ Ես կանով, ուստակաս։ Պլեմ է։ Մոտիկ ենք։ Արի էլի, արի սենց, էլ փոխսենք մի քիչ մարդավարի։ Ես բախն։ Վարենք ստել, վարենք սախ։ Ես էլ է վարվում, անվեց խեմ, երկու ատանուս նետով, վարում։ Արայդի ծիկա դրետ գորշուն ես։ Ինչ շպրտի որ բոմբաս պչոլ եմ է։ Հլը պար կարել է սաղըտ։ Մի պախի։ Հխպա դա վերան դու խպա ես տեն ամստե ինչ եմ վարում էլ։ Հանքիս տել է։
Եդ դերվայ ծնում ես արդեն այդ գլխիտ բանը չի օգնի քեզ։ Լեկա կստելը։ Լեկա կստելը ասում։ Լեկա կստե ասի։ Խփում ես, խփում ես։ Ոնց որ վառնք սախ գնաց։ Արա, դու գիտես որ ին վագրն արա։ Ովա։ Կեդրան։ Ես մերոնցական ա։ Հավա գործերը դտե։ Էլի ա մարդ մնաց արա։ Ասի վարել համարվում ա։ Ոտես, նայ, ո՞ ես բան չաս ինքն իրանց սկսեց ուտել։ Ցիգրի, ա, ցիգրի, ճիշտ ես։ Արա, էլ ինչ կա վարել ուստե որ վարը։ Չկերար դրան, լրիվ։ Ատես գույնը դեղնավուն ա տալի։ Սրանակումը ուզում ա, այս էրանք է վարը։ Ահա, բրցանք։ Վարինք, վաղցրինք, որ չգան մեր մոտի իզիլի հետևից։ Մի օքել էր, 46 դարավ։ Ես խելոք, խելոք սնվում ա։ Որ չխանգարես, այլ կսնվի։ Հելար։ Ոպ, վինջակ ա պրգելու։ Եկա, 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 եկա։ Վիծերներին օգնենք, հավաքենք։ Արա, հասի։ Ասպան է ծաղպեր, ասպան է ծարա սաղին։ Ասսարան խպա, արա։ Հարամ գյադա։ Չպրգինք էր իմ արդկանց։ Լավ։ Չերավ, չերավ, էլի կա լագեր մագեր, թե հետ ենք վերադարնում, ոձի բեն չէ, սո իզիլի հետ հարցերը լիցվավ, նավըք, իրեք վեց, չորս, Ասիրեք պետք ա, որ ես գիցը լծնեմ, ու լավ կնը։ Կաս երևիս տեղ։ Արա, գնաց ընդ է մեկի սպանեց, էլ կայն է, հետ ում սպանեց, արա։ Հետ ում հետ է իր հակեց է, են իչտ է, հա։ Եյը։ Մի շոչիք։ Հալուկ էր են իշկ են թանյանդը։ Սուխը թողմ այդերիցա։ Աս սև լիապար, դա։ Լավ, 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 մենք ստե գորչ ունենք անելու կարջ ասաց։ Սենց ոնց նայմ եմ։ Հալի մատ կա աղա է թանք էտ իզիլի մատ։ Ավսյակ են է։ Ես մսից մի կիչ վերց եմ ենը։ Ստեղից է չէ, որ վերց եմ չեք նեղանա։ Սախքի, ուղը նորմալ աշխտում են այդ։ Պրոբլեմ չկա ընդհանրապես։ Իզիլ չիկ։ Եթե ոչ մի բան չկա, հա, ուր ես։ Սմարկակա, ինչա։ Կուտա քուայ գուար, հուդա չայ։ Նասա պրապա, չամ։
Չէ, всё, խնդիր չկա։ Ես մեկ էլ հիշում եմ, գիտեք, այստեղ ոնց որ գնացի մի բա, ուզում էի խրամ ինչ որ արձակվի խրամի վրա, ասես չէ։ Մասկա իզիլա։ Մատել եք եք էտել փորձենք, նա վսյակ են է։ Ատեղ գնացինք չէ, ժողորդին օգնեցինք, արինատվեց կնենք էլի ուր դենք ստե կնուլ, կնուլ ու տեղը որ դեղա։ Այսը, ստե ոչ մի բանի խնդիր նայենք չունենանք, հավակենք զախ։ Ենք ու այթանք, հետե կարանք այդ բատարի բանի, բատարին իզիլի գլավայնա, կայնում ատա աղջիք էր, հետե կարանանք դրա խրամի վրա արձակնք շատ լավ կրնում, ասեց վինի գատով, իստեղ որ ընգել էի վինջաների էի ազատ ագրում ես տարասքում, մոտավորապես հիշում եմ, որ կնարել էր, մոտավորապես ես հիշում եմ, որ այստեղ էր, այստեղ արենք, լտեսեք ստե մեշոքները տենում եք, ես հիզուր չէ հետ կան տելիցած, ինձ թվումա տեղ պտի էթան, արել են ստեմ քովրա, ուր ես, այսա կասկանանք, որ այս սենց թրնելու մարա, ոպ, հանգիստ ընգնել մերնել չկա, այս սենց ուղի գետանք պրոստը, այտոք պորձ, ահը, ում օգնեմ է, ում օգնեմ, դիտ մենակ ասեք, ոպ, դե օգնության կարիք ունի, այտե ինչ- Ասպապացից իս վերը, զվերը ասպապացյան, տիգրի, գնացինք նավ, ու բիստո վերխով մեկին սպատկաց, որո լավ չս դու վաղցա, Հորդելով որա չէ, հա, ստե իչ չես ուզում, ընգել ես արդենել ինչ, հանել չի ինեմ, լա, ոնցոր ճանապարս չիշտա դաժը, հա, այսա, այստեղ է եկ է, լնայք ես մեշոքները իզուր չի, լնեք իշքան շատա, այստե այն ստվում այդ խրամա, բատրի, կաղ ես պտի որոշեմ ինքսին ձետան, ոչ թե, ոչ թե ինչ-որ սպասեմ միսյա տայանը, դուք մստի ինչքան շատ են իզիլ են, այ ես թե հարցեր, է դեպի աչ, տիգրի հա տիգրի, կերակն ձի, կեր է լեկ ասմա, հիշում եմ այս ես տեղեր էլ է, ահա, այս ես մի տեղեր եկա, ասի դավայ արձակում ենք, խրամ բատարի, դուշ ես կիսամերարա, կերել է, Ատել, ար, ախրամ է էտա, բայց չեմ կարմա արձակը,
Mach ich. Nein, nicht bei dir. Wach, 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 wach. Geh ich da tot. Geh der, und der Anker. Saat gezurrt, oder? Lach, war Cenk Karim, Cenk Karim. Hau aus der Aufgang. Alle haben es dem Ures. Alle ist der Ar, glaub ich. Auch. Alle dürfen auf der Macht sein. Auch. Wird schon lang. Ich will schon gar nicht Krambader über die Art sagen. Auch wenn er nicht immer nass und der. Auch es wäre wie zu wenig gar lang. Wissen. Purzel aber. Gar leer. Und der Anzeit gehört schon was. Ein Tag gibt es halt gar hier nächstes Jahr ankam ich. Oder da noch ein Champion. Alle wollen wohl schon der Beste haben, der Gekettank. Alle Archer. Alle in Gade, ich schicke gar ihm hat. Oh, das Archer, ein Chassis, hä? Alle Archer, ich schicke gar ihm, alle. Schau, alle uns, hör. Was sind schon? Ach, bei dir im Tag. Ich vergib dem. Nein, ist der im Garlitz, der ist schon gar nicht mehr. Wo ist der Chica, der ist Chica, der Haram hat nicht mehr. Lauf! Wo ist Chica, Chica? Wo ist Spassing? Ich war mit Zef geteilt. Da hat es genommen, wir haben mit Mekmekel mal Missia, alle mal sind Duchester. Schön, Sir. Genau sind klar. Genau sind auch die Kommission. Heute wurde ich zu Armarkern in States, der States. Es hat Jumpaya. Ist du Maste? Ist der Amina Armarna? Umoknem, umoknem bitte. Aratsche Schatte knirke wachbe. Ne, doch. Ruch, Cem Kara. Ustahar illetin am. Ses çiştem etim. Ha. Ustet, Arçov, Bagrov Cem uzum etim hocin. Ara gasa yerev yara fes uşisnum payitak. Es baneri meka şuten mernum. Udam etkan el ujek çen. İm hamar. Mine to je tank, mine to, ne, nesam čaj skapu tega. A, ste in šor mi banka, a? Če, vasar spani, mora. Če, ješten merno. Ora, ora, ne do. Kurov vursak tanka.
Աղջկա միսյան, աղջկա միսյան, որը իտխի ատենց հերում, ես ունց ասկանում այս ճամպով սենց պտի կարնամ, հետո այստեք կարնամ աջկամ, կոնը, ենց որ տենց շահանակ են գնալլը, խնդրենք մեր կենթանում, հոմը շվինջա, հայեկավ, ինչ անեմ, դուք ասեք, վագրսա պադրաստա, ու մենակ ասա որ դուց են գալի, ու մենակ ասեք որ դեից են գալի, ու հանգիս տեղը ծպասեք, ոչ մի պրոբլեմ չկա է, սաղինք սպանը, ուրա, առատ չէ ենգեր, ոսկ սպանես, ոնց կսպան է, բոմբը խշոլն է, մե հատ է, ուվ, կսպան եմ, բա ինչ կանեմ, առ անգետ ճեն, արի, արի, արի սղթկվիլ է, որ այն գազաններից էր ջոգի գյոր, որը վաղց է, ես գիտեմ ովը, ուրա, թե որ դե, դեպիլ են, Հեշտ են մերնում, չնացնես չի որ բանա, դլինի լուկով եմ խաղան վերջա։ Հելի կա։ Կսպանես թե խպեմ։ Արի, արի մատ կեզ կերակրեմ։ Արի։ Հեկան։ Այն գազաններից էլ կայետները։ Հանդեպես դա ոչ իշկ գազանի հարցերը կլուծ ենք։ Հավայլ է։ Դետես ինչ ես անում։ Հարա մեկից մեկ։ Արի։ Հատենց վազելը չգաս էլ վրես։ Հառա դուք մի կրվեք, ապը դուք մի կրվեք, դուք կրվեք կաղա մերնեք, ժողգում ես իշպրել ապորում, սաբիցը վինջը, դավ է, չորսոքի ավել սրալը, դավ է, որը ես ինչ շատ եք ստե, չավել սրեց արա, չորսոքի արդոքս, Ես կանի ոկե իստ է պրոյում, ուրախնում եք է, ես աղին ես սպանի արա, ընա իշկան եմ պրը, լավ, միրոպը միատը ասկնենք ուրենք էթում, նինձ էվ, այս ինձ ճամպեն էթմա, կեսը աջ էթում, Ուստա դուք ես, գիսատ կյանքերով, արը, սավի լտելանք ինչ է ալը, Հասանք է, ոնց որ, ստեղից ինչ-որ ծաղիք պտի տանենք, որից ակաթույն պտի սարքվի, հելիք է դրա, որը ես սպանի, ռետքիչ, Ժոլտի սևերնի լիստ, որ արա, այդ ինչ է պտևերը, արուններ, հետքի, չէ, հոնցոր ստեղա,
Also, oh, ist er? Gut, danke. Ah, ist er tun, aber da ist sie bitte unendlang, wo ihr die Hakatun gar nicht sagen. Was hat denn du da am Nere? Wo hat der Pinner an sie? Mir ist easy lieb, der Rangang, mir ist Udami, ja. Die Ulna. Und so geht es. Iran Sklavarna. Ich war in Ulanuna. Michka Krovnes Udami Minja Eski, yani Udami Horobes keine. Udam Udam Udamin. Doch, da, ja, ne. Wo schon muss man Winja an den Link spawnen? Kosono, aber schön ist ja. Oh, Rolle, Mischki. Archa, Spitak. Und sein Partner, lustig. Oder wo uns die Leute aufgehört haben, nehmt nichts. Oder wo uns die Leute aufgehört haben, nehmt nichts. Hatta? Wo ist die Bandschuhe, okay? Aha. Ich bin in der Mutation. Was ist das für ein Schoneck? Oder der Mensch, der Schoneck zu Stalik, auch ein Mensch, der mich behandelt. Ich weiß, der Hecht, aber mein Meier, Hecht. Hell, Hecht, Welchka. Найдите die ваше снаряжение. Ничего, Равкес. Тар, Митачи Сладаусом. Хинчак Варуи. А ничего, она все равно нет. А, сэнс? Aber wo uns brauchen wir? Ah, erstmal Pisharan, nein, weil der Kettnis des Galu. Ist du machst jetzt Ramassi nach Hause. Че мэр ранг ахбэр схал гнацинг инст вас просто эт карал не бац эт чэр парас вас а эли че кэ чэм узм норис хосам на бац эк эксэнс аннг стэхис дус гала тоген картэн мюс масин тэнц эта кркил гэнэ али че ду камена гале вор чморанак лайкери комментэри масин. Ich denke, der kann die Bank auch gut. Und das ist halt auch mal nicht, wenn ich noch an die Pumpe.